Մի մայր 22 տարի լացել է իր երեխայի ապաշխարության համար։ Մի օր գիշեր աղոթելիս ալում, տղան տուն գնաց չի լինում, ժամը 2-ն ա չկա, 3-ն ա չկա, 4-ի մոտ էր ներս ա մտնում։ Տենում ա մերը կուխնայում լացով աղոթում ա։ Սկսում ա մորը ծեծել։ Մորը ծեծում ա, մերը մի բառ չի ասում, աչքերը, արցունքները աչքերին, ձեն չի անում, շարունակում ա կամա հունքուր-հունքուր լացել։ Եվ մի օր էլ Աստված ապաշխարության ա բերում, 22 տարի հետո ապաշխարության ա բերում այդ տղային, այդ հանցագործին։ Բերում ապաշխարության։ Մի առաջի անգամ մկրտել են ջրով, առաջի անգամ դի խոսք խոսա տղան։ Մերը վերջում նստած, հոնքուր-հոնքուր լացում, չի կարում քարոզի, էդ ում ասում ա, այ մամա, իմ ինչ ես լացում, ապաշխարել եմ։ Ասում ա, լացում եմ, որ հետ չեթաս։